թող Աստված օգնի ձեզ բոլորին, ամեն։Պատանի երկրապահները ուղղվելով Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության, պատանի հանրապետության երկրապահ կամավորականների միության, պատանի երկրապահ ակումբի շարքերը հանդիսավոր կերպով երդվում են։ Անվերապահորեն կատարել մեզ վրա դրված բոլոր պարտականությունները, հրամանատարների կարգավիճակներն ու նամակները, ենթարկվել պատանի երկրապահ ակումբի կանոնության, սիրել հայրենիքը, հայոց բանակը, հանդիսանալ հայոց անկախ պետականության գաղափարակիցն ու մշտական պահապանը, ուսման մեջ լինել առաջավոր, դառնալ երկրապահի արժանի հերթով, հայոց բանակի արժանի զինվոր, եւ այսօր այստեղ հայոց մեծ եղեռնի սրբատասված մեր բյուրավոր նահատակների ավագական հուշարձանի առջև, եղբայրական գերեզմանների, մեր եռաբլուրի առջև երդվում ենք լինել մեր արդար իրավունքների պահանջատերը, ութե դրժենք երդումը, թող պատմենք անհատության ողջ հստության, երդվում ենք։ Հանցում են ոտայքի մարսին պատանի երկրապահները։ Տեսակ նկարներով հաջալերում են մեզ ու հրավիրենք և կասենք, որ իրանց խնդրած են կատարվում։ Պատրաստ են։ Այո։ Ասա, հայտեր